Ինչպես ստացվեց, որ ձեզ հաջողվեց խուսափել Բերմանի ենթարկվելուց եւ ինչ էին պահանջում։ Ես ճանապարհին վատացա, էլ չգիտակցեմ սկորտրի, էլ չիմացա։ Ինձ տարան բուշկետ, մի մարդ ձեռից բռնեց։ Հա, տարան բուշկետ, այդ ճշումս բարձրեր, էլ չեմ հիշում ինչ եղավ, արդեն ասի լավ եմ, այդ ես դուրս եկա, հիչա իմ երեխու Շիրինին։ Ինչու փորձում էին Բերմանի ընդհարվել, դուք ուշաթափվեցիք։ Հա, այո, այո, ինձ էին ուզում բռնել, այդ գիտակցուն սկործրեցի, մի մարդ ձեռից բռնեց, տարա բուշկետ, բժիշկը ինձ օգնություն ցույց տվեց, դեղ տվեց, սրսկեցին, մի կես ժամ այնտեղ հանգստացա ու հիչա երեխու Շիրիմի մոտ ու չթողեցի 4 պատգամավոր։ Փաշինյանը այդ պահին որ հատվածում էր կանգնած, ինքը հետևում էր այդ ամբողջ գործը։ Ես չեմ տեսել։ Իրան ես չեմ տեսել, անձամբ Փաշինյանին չեմ տեսել։ Բայց հասկանում եք ինչու է ամեն կերպ փորձում Եռաբլուր մտնել, պատերազմից հետո այդպես է։ Ուզում եմ ես մեր ինատիա մտնեմ։ Ուզում եմ ծնողներին նորից Եռաբլուրում նույն վիշ, նույն բան ապրեն, նույն ապրումները։ Իսկ ծնողներ կան, որ ովքեր այսօր թույլ են տվել, որպեսզի մոտենան իրենց երեխաների Շիրիմների։ Որ մի ծնողը չի եկել, ուրեմն Նիկոլա կանա։ Մենք երդում ենք տվել մեր երեխեքի Շիրիմին, որ մենք պդի մեր երդումի կանգնենք մեր պայքարի դեմ։